Ռուսաստանը հայտարարել է, որ ամսի 11-ից բոլոր սահմանները բաց են, ժողովուրդը հիմա կարող են ցույց է տալիս, նայ մենք Թուրքիա են կարմիր զոնայում են վիրուսի առումով եւ մտավախություն կա որ Ռուսաստանի դարձնի։ Ինչի, եթե հիմա մենք նայում ենք մեր տվյալները, որ ցույց են տալիս, մեր տվյալները, մենք հիմա կարմիր զոնայում չենք։ Մեր առողջապահության նախարարության ասելով մենք էլ կարմիր զոնայում չենք։ Մենք արդեն շատ լավ վիճակա, մենք արդեն գնում ենք, այդ վիրուսը ընկնում է, հետ է գնում։ Հասկացանք, բաց եք, հիմա էլ ճգնաժամի մեջ ենք, մեր վարչապետը Սաղոր ասում է, ճգնաժամի մեջ ենք, բոլոր նախարարները ասում են, ճգնաժամի մեջ ենք, հասկացանք, բաց եք, գնանք աշխատենք, փողը ուղարկենք, այդ ճգնաժամից դուրս գա մեր երկիրը, դրա համար չենք պայքարում։ Ին վերջը ո՞նց ալնելու։ Մեզ մեր վարչապետը չի նայում։ Աթորի կռիվներ, ես ոչ մի ոչ հանրապետական եմ, ոչ բարգավաճ եմ, ոչ մի կուսակցության մեջ չկամ, անկուսակցական եմ։ Անունս Արամ Մխիթարյանը, ոչ մի կուսակցության մեջ չկամ, բայց մեր վարչապետը ինչի համար է պայքարում, ինչի համար մենք պայքարեցինք մեր վարչապետի համար, որ սենց անի, որ կոտորի է ժողովրդի։ Հասկացանք, ժողովուրդ ջան, եկեք ընես որոշեք, նախարարներդ մի միլիոն փող են ստանում, միլիոն ու կես։ Հետո, բա իրանք ոչ մի բանի կարիք չեն ունենա։ Հա, կրեդիտը փակում են։ Իրանք ոչ մի բան, ես եմ չեմ աշխատում, ոչ մի բանից չեմ օգտվել։ Ոչ մի բանից, էսի 6-րդ ամիսն է։ Ասում է բանկերը կներեն, ի՞նչ է կներեն։ Չեն ներում։ Եթե չենք աշխատել, ո՞նց կներեն։ Եթե իրանք մի կոպեկ իրանց փողը չտանք, իրանք մեզի խեղտում են։ Մի ամիս շուտ ինձ տարել է գումարը, մի ամիս։ Վճարել եմ ունիսին։ Ամիսը հլը հեյ։ Շուտ աշխատում եք Ռուսաստանում։ Ռուսաստանում աշխատում եմ, ես ամեն տարի 3-4 ամսով գնացել եմ փող, ուղարկել եմ ստեին ընտանիքը, ապրել է հանգիստ, նորմալ։ Ռուսաստանի քաղաքացիություն։ Քաղաքացիություն չունեմ, ինձի պետք չի ես Ռուսաստանի քաղաքացիություն։ Գնում եմ, աշխատում եմ, իմ գումարը ուղարկում եմ, իմ ընտանիքը ապրում է։ Ես չեմ ուզում գրաժդանստվա, ես պետք չի ինձ, ես 10 տարի արդեն ընդդեմ եմ եղել։ Ինձի պետք չի, ես ուզում եմ իմ երկրում մնամ, ես գնացի փող աշխատա, ուղարկեցի, իմ ընտանիքը թող ապրի։ Բայց սենց ո՞նց կլի, հիմա իրանք տակ տեղում նստած են, իրանք ոչ մի հարցով չեն զբաղվում, մենակ մտածում են ինչ անեն, մի հատ ես իմ դիմակներով են ուզում բյուջե լցեն, դիմակով չի լինի բյուջե լցել, բացեք մարդիկ, թո գնան աշխատեն, փող բերեն, նախարարների փողը կրճատի, միլիոն են ստանում, միլիոն ու կես են ստանում, թո ստանան 300 000, թո ստանան ճգնաժամ, բաժանի ժողովրդին։